Ամիսներ առաջ լույս աշխարհի եկավ երիտասարդ դերասանուհի Ջուլիա Եղշատյանի առաջնեկը։ Ջուլիան եւ ամուսինը դստերը տվեցին Գաբրիելա անունը։ Այս ամիսների ընթացքում դերասանուհին հաճախ է դստեր մասնակցությամբ տարբեր հրապարակումներ անում, սակայն այնպես, որ չի երևա դստեր դեմքը։ Եվ ահա, երեկ Ջուլիան հրապարակել է ընտանեկան նոր ֆոտոշարքից կադրեր ու ցույց տվել դստերը Գաբրիելային։ Ամենակարևոր հրապարակումը կյանքիս։ Եկել եմ ձեզ ծանոթացնելու մեր կյանքի արևի, լույսի ու մեզ ապրեցնող մարդուկի հետ։ Գաբրիելան եկավ մեր կյանք, մեզ ավելի լավը դարձնելու, մեր ունեցած մեծ սպին բուժելու եւ մեր կյանքը լուսավոր դարձնելու համար, մեր Աստծո պարգև։ Ընտանեկան ֆոտոշարքին կից գրել էր դերասանուհին։ Ինստագրամյան հարթակում Ջուլիան նաև անձնական լուսանկարներ է հրապարակում, որոնցից մեկին կից դերասանուհին հրապարակել էր փաստեր իր մասին։ Եվ այսպես դերասանուհին անկեղծացել էր. «Ահա որ չեմ սիրում, երբ հյուր եմ գնում ու ինձ առաջարկում են հագած հողաթափեր։ Մոռանում եմ օրվա մեջ հաց ուտելու մասին։ Մարդու խոսելու ձևից կարծիք եմ կազմում իր մասին։ Լուրջ եմ վերաբերվում ցանկացած արածս գործին, հատկապես մասնագիտությանս։ Սիրում եմ բնություն, կենդանիներ, ալարում եմ մարզվել։ Բարեկամներիցս շատ քիչ մարդկանց հետ եմ շփվում։ Վախենում եմ, երբ շատ ուշ ժամի լույսերն անջատում են։ Վախենում եմ տանը մենակ մնալուց։ Ինչ ուտում եմ, հոտ եմ քաշում։ Ու եթե հոտը լավն է, նոր ուտում եմ։ Շատ պարտաճանաչ ու պունկտուալ եմ», ինստագրամյան հարթակում իր մասին գրել էր Ջուլիա Եղշատյանը։ Դե իսկ մենք առաջարկում ենք դիտել նաև Ջուլիայի եւ նրա ամուսնու գեղեցիկ հարսանիքից մի քանի կադր։